Հայ մարմնակրթական ընդհանուր միության հիմնադրման 106-րդ տարեդարձին զուգադիպող շաբաթվա վերջին օրերը, նոյեմբերի 15-ից 17-ը կազմակերպության նախաձեռնություններով լի է լինելու Երևանում։ Հոմենթմենի կենտրոնական վարչությունների հրավերով 1985 թվականից ի վեր գումարվում են աշխարհասփյուռ այս կազմակերպության տարբեր երկրներում գործող վարչությունների խորհրդաժողովներ, սակայն այս տարի առաջին անգամ Հայաստանում է անցկացվում Հոմենթմենի միջդիվանական 11-րդ խորհրդաժողովը, որին մասնակցելու համար ավելի քան 20 երկրներից 36 ներկայացուցիչներ ժամանել են Երևան։ Խորհրդաժողովի պաշտոնական բացումն անցկացվեց Եռաբլուրում, որի ժամանակ ներկայացուցիչները հարգանքի տուրք մատուցեցին հանուն հայրենիքի ընկած հոմենթմենականների և այլ մյուս հերոսների հիշատակին։ Այսօր մենք եկած ենք մեր բարդ կդալու մեր նահատակ եղբայրներուն, որոնք ամենամեծ զոհություն էին ազգին և նահատակվեցան մեր ազատության համար։ Մեր ռադը պամաչը իրենց դպածին դիմաց։ Եկի մնա միան լուր մնալ, արդեն այդ հերոսները ամեն պանգես են մեզի, և ձեզի, և ամեն աշխարին, այ աշխարին ուսել գուզեմ։ Ուսամ իրենց թելատրանքները լսողական չգտեսնեն, և չի մնարվում է մեկ հայուական շխուլ իրենց խոսքին, թելատրանքին։ Այնուհետև խորհրդաժողովը սկսեց իր աշխատանքները, որի ընթացքում քննարկվեցին միության վերջին շրջանի ձեռքբերումները և առաջիկա ծրագրերը։ Մասնակիցները նշում են, որ արդեն իսկ մշակված են գալիք 3 տարիների ընթացքում իրականացվելիք մարզական, սկաուտական, ինչպես նաև բանակումի հետ կապված ծրագրերը, որոնք նախատեսվում է իրականացվել հայրենիքում։ Ինչ առաջ, որ ունեցանք Եռաբլուր մեր աշխատանքի բացման արարողությունը, հաջորդ 2 օրվա ընթացքին, և որ պիտի նստինք կովկովի և սկսինք խոսիլ մեր ապակա ծրագրում, ասենք մանավանդ մոտ ապակայի հաջորդ 2-3 տարվա աշխատանքները, որ պիտի ունենանք, բոլորս արդեն հրավիրված ենք, ոգևորված ենք, որ միասին պիտի գանք և որպես Հոմենթմեն, մեկ Հոմենթմեն, բոլոր աշխարհի չորսկողմ միասնապար պիտի աշխատենք ձեռքի դրված հանուն հայրենիքի և հանուն Արցախի։ Լիբանանի շրջանային վարչության ատենադպիր Դալար Բեբեջանի խոսքով այցելությունը Եռաբլուր առավել քան խորհրդանշական էր։ Զոհված հերոսների շիրիմներին նայելով վրեժխնդրության, ոտքի կանգնելու և չհանձնվելու ցանկությունն ավելի է ամրապնդվում։ Այսօր ևս մեկ հնարավորություն ստեղծվեց բազմաթիվ խնդիրների մասին խոսելու, քննարկելու և լուծումներ գտնելու համար, ինչպես նաև իմանալու իրենց և ապագայի ծրագրերի մասին։ Ինչ մենք հիմա դնդեսական քաղաքական դիճակն է, որ ավելի գրնալ շրջանը գմդահոգե և հագարակ այդ բոլոր դժվարություններուն և մարդահրավերներուն մենք պետք է շարունակենք ավելորդ, այսինքն ուժ և ներդրում ունենալ մեր միության մեջ երիտասարդության ավելի քիչ մասնակ աբահով դուն ներգայացնելու համար։ Նշենք նաև, որ խորհրդաժողովի աշխատանքների օրերին նոյեմբերի 16-ից 17-ին տեղի կունենան Հոմենթմենի Հայաստանի կառույցի Հոմենթմեն հասկի վերահիմնադրման 35-ամյակին նվիրված հանդիսություններ, իսկ նոյեմբերի 17-ին խորհրդաժողովի մասնակիցները կայցելեն Ծիծեռնակաբերդ, այնուհետև Էջմիածին, որտեղ կկատարվի հոգեհանգստի արարողություն նվիրված Արցախյան հերոսամարտում ընկածների հիշատակին։ Սիլվի Մուրադյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն այսօր։